Մեր եթերը շարունակվում է, այն շարունակվում է հարցազրույցով։ Մեր հյուրն է Հայաստան-Իրան համագործակցության զարգացման կենտրոնի հիմնադիր տնօրեն Պույա Հոսեյնին։ Բարև ձեզ, պարոն Հոսեյնին։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ վերջապես ընդունել մեր տաղավարում։ Մենք միշտ տեսակապով ենք զրուցում։ Նույնպես է շնորհակալություն։ Տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի, մեր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրանի նոր ընտիր նախագահ Մասուդ Փերեշկյանի հեռախոսազրույցը։ Մեր երկրի ղեկավարը պարոն Փերեշկյանին շնորհավորել է ընտրության կապակցությամբ, եւ ես կարդացել եմ այդ ռելիզում, իրանական կողմից տարածված ռելիզում, որ փաստորեն Իրանի նոր ընտիր նախագահը վերահաստատել է այն բոլոր դիրքորոշումները կապված Հայաստանի հետ, հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ, որոնք օրինակ ունեցել է նույն պարոն Ռայսին։ Այս կարճ հայտարարություն, այս հեռախոսազրույցը համապատասխանում է իրական հայ-իրանական հարաբերություններին, որոնք մենք կարող ենք սպասել եւ ակնկալել նոր ընտիր նախագահի լեգիսլատորայի տարիներին։ Մինչև ընտրությունը եւ ընտրությունից հետո Իրանի բարձրաստիճան պաշտոնաները ընդգծել էին, որ դարաշրջանում Իրանի քաղաքությունը նախագահի փոփոխությունան չփոխվելու եւ նաեւ ասել էին, որ Հայաստանի հետ հարաբերությունները նույնպես զգեսբունկային հարցեր են, Իրանի պաշտոնադար արտաքին գործերի նախարարությունի պաշտոնադար անձը ասել էր, որ Հայաստանի հետ զգեսբունկային հարցերը չի փոխվելու։ Իրանի նախագահի նահատակված նախագահի բարոն Ռեիսի արարողությունի, ՍԳ արարողությունի մեջ ժամանակաընթացքում նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս գլադարել Իրանում հանդիպել էր Իրանի հոգևոր առաջնորդի հետ, Իրանի հոգևոր առաջնորդը ընդգծել էր անփոփոխ Իրանի քաղաքությունը Հայաստանի նկատման եւ ասել էր, որ նահատակված նախագահը շատ ազգային էր Հայաստանի սահմանների հարցերով եւ այդ քաղաքությունը պետք է դրանից հետո էլ շառնակվի։ Նշված հեռախոսազրույցի ժամանակով նաև պարոն Փիզիշկյանը, Իրանի նոր ընտիր նախագահը, ընդգծել էր, որ Հայաստանի սահմանները փոփոխությունը Իրանի համար Իրանը դեմ է եւ Իրանի համար սկզբունքային հարց են, Իրանը դեմ է գեոպոլիտիկ փոփոխությունը տարածաշրջանում եւ Հայաստանի Իրան Հայաստան սահման ընդհանուր սահմանը ինչքան էլ կարճ լինի, այդ սահմանը Իրանի համար հույսի եւ խաղաղություն սահման է եւ Իրանը շاؤنակում է իր սկզբունքային խաղաղությունը Հայաստանի նկատմամբ եւ պետք է նշել, որ այո, Իրանը նույն քաղաքությունը Հայաստանի նկատմամբ եւ Անդերկովկազում պահպանելու է, իր կարմիկից չի փոխվելու եւ պահպանելու է դա։ Իր վերջին հանդիպման ժամանակ Սյունիքի բնակիչների հետ Նիկոլ Փաշինյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնել էր Սյունիքի մարս, նա հայտարարել է, որ սահմանազատումը կարող է շարունակվել Սյունիքում հենց Մեղրի ճանապարհի հատվածում։ Այսպիսի իրադարձությունը կարող է վտանգ ներկայացնել Իրանի համար։ Ինչու հենց այդ հատվածում։ Պարզ է, չէ՞, որ դա Ադրբեջանի հերթական պահանջը կարող է լինել, եթե դա իրոք տեղի ունենալու։ Իրանը դեմ է բոլոր միջազգային ճանաչված սահմանների փոփոխության, Իրանը դեմ է Իրան-Հայաստան սահմանի անջատմանը, Իրանը դեմ է Իրան-Հայաստան եւ Իրանից դեպի Եվրոպա ամեն խոչընդոտ իր տրանզիտի ճանապարհը դեպի Հայաստան եւ դեպի Եվրոպա, եւ եթե այդ սահմանազատման արդյունքում ստացվի նման ծրագիրները, նման Զանգեզուրի միջանցքի ծրագիրը կամ այլ խոչընդոտները Իրանի ճանապարհին, Իրանի տրանզիտ ճանապարհին, Իրանը միանշանակ դեմ է եւ բազմիցս ասել է դրա մասին։
հաղորդումը 3 տեղի ունեցել Սուրեն Պապիկյանի, Հայաստանի Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի եւ Իրանի դեսպանի Հայաստանում Սոպարոն Սոփանի հանդիպումը։ Մենք նաեւ գիտենք, որ մոտ օրերս մեկնարկելու են հայ-ամերիկյան զորավարժությունները Հայաստանում Eagle Partner 2024։ Արդյոք այս զորավարժությունները չեն քննարկվել այդ հանդիպման ժամանակ ըստ ձեզ։ Հիմնական նպատակը այ հանդիպման է եղել է Իրանի դեսպանատան ռազմական կեցորդի փոփոխությունը, որովհետև ժամանակ է ավարտել էր եւ նոր ռազմական կեցորդ էր Իրան նշանակել դեսպանատան եւ ներկայացնելու համար է հիմնական ինչ որ այլ հարցեր, եթե քննարկվել է, չի հերապարակվել, բայց Պարոն Սոփանի վերջին հարցազրույցները լրատվամիջոցների հետ, ինչպես տեսել ենք, հարց է եղել, որ Իրան-Հայաստան ռազմական համագործակցությունը ինչպես կլինի եւ եթե Ադրբեջանը հարցակվի Իրանը ինչ քայլեր կանի, Իրանի դեսպանը ընդգծել է, որ Իրանի համար բոլոր ոլորտներում համագործակցությունը Հայաստանի հետ պահ է, դա կապված է Հայաստանից, եթե պահանջ լինի Իրանը պատրաստ է բոլոր ոլորտներում այդ համագործակցությունը online-ացնի, միանշանակ նեգատիվ ունեցել է պաշտպանական ոլորտում նաև, ռազմական ոլորտում, եւ պետք է ասենք, որ Իրանը միշտ հայտարարել է, որ այդ ոլորտում բաց է Հայաստանի հետ համագործակցել, բայց պետք է նշել, որ եթե երրորդ կողմերը չխոչընդոտեն, դա կարա իրականանա, եւ դա, որովհետեւ մենք ընդհանուր սահմաններ ունենք Իրան եւ Հայաստանը, եւ առաջ ամենահույսալի եւ ամենահույսալի գործընկեր կարա լինի ռազմական ոլորտում Հայաստանին Իրանը։ Իսկ սկզբանն է, Իրանը ողջունել է, Թեհրանը ողջունել է տարածաշրջանային զարգացման մոդել, այսպես կոչված 3+3-ը, եւ կարծես թե կապավորություն է ստեղծվում, որ որոշակի խաղադրույք է դրել այս ֆորմատի վրա։ Բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանը եւ Իրանը ունեն բոլոր հնարավորությունները զարգացնել երկկողմանի հարաբերությունները։ Եվ արդյոք, եթե մենք կարողանանք դա անել, այս 3+3-ը ընդհանուր առմամբ ավելնորդ չի դառնալու կոնկրետ կապված հայկական թրեկի հետ իրանական քաղաքականությամբ, այսինքն այն բոլոր հարցերը, որը Իրանը փորձում է կամ փորձել է լուծել Հայաստանի հետ 3+3-ի միջոցով, կարելի է լուծել ուղիղ երկուստեք պայմանավորվածությունների եւ համագործակցության միջոցով, եւ ինչպիսի համագործակցություն դա պետք է լինի, ամենակարևոր հարցը, որը թույլ կտա Իրանին վարել այդ քաղաքականությունը։ Միանշանակ երկկողմանի բանակցությունները ավելի արդյունաբետ կլինեն մեր բարակայում, բայց իրականում մենք տարածաշրջանում միայն Իրանը եւ Հայաստանը խաղացող չեն, կա այլ խաղացողներ՝ Թուրքիայը, Ադրբեջանը, Ռուսաստանը, բայց Իրանը 3+3 ֆորմատով պաշտպանում է ավելի շատ Հայաստանի քաղաքականից է եւ պաշտպանում է Հայաստանի սահմանների անփոփոխությունը եւ հակառակ է այլ մասնակիցները այդ ֆորմատով իրենց քաղաքությունի դեմ է եւ փորձում է այդ ֆորմատով էլ Իրանի եւ Հայաստանի շահերը մաքսիմում պաշտպանի։ Դա ինչի համար Իրանը միշտ ընդգծում է 3+3 ֆորմատը, որովհետեւ մենակ ֆորմատը, որ Իրանը կարող մասնակցի, այլ ֆորմատով, եթե Իրանը կարողանա մասնակցություն ունենա եւ կարողանա իր զայնը ունենա, իր, որովհետեւ Իրանը տարածաշրջանի անդամը, պետք է Իրանի ղարզիկի ամեն դեպքում նեգատիվ ունենալ, որովհետև անվտանգությունի, տարածաշրջանի անվտանգությունի մեջ մեծ դեր ունի։ Բանակցություններից, տարբեր ֆորմատների բանակցություններից Իրանը դուրս է, եթե մոտ գործի այլ ֆորմատով, Իրանը միանշանակ այլ ֆորմատով էլ պատրաստ է բանակցությունները շարունակի։ Արդյոք դուք համարում եք 3+3-ը էֆեկտիվ ֆորմատ
Իրանի տարածաշրջանային շահերը պաշտպանելու տեսանկյունից։ Միանշանակ ոչ 3+3 ֆորմատը կարող է էֆեկտիվ չլինի, բայց մենակ ֆորմատը, որ Իրանը հնանավորություն ունի, այսինքն Իրանը ուզում է մաքսիմում այդ հնանավորությունից օգտվի, այլ դեպքում Իրանը բոլոր բանակցություններից դուրս է մնում, եւ ինչ է մնում բանակցությունների գործընթացներում Թուրքիա է, Ադրբեջան է, կամ Ռուսաստանը, եւ դա Հայաստանի կեշիրը ավելի բանակցությունների մեջ ավելի զազրը գնին։ Եթե Եվրոպայում եվրոպական արևմուտքի ֆորմատով լինի, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը մերժում է այդ ֆորմատը վերջերս, եւ Հայաստան եւ Ադրբեջանը հիմա երկու կողմանի բանակցություններ են վարում, որը շատ վտանգում է Հայաստանի շահերը, որովհետեւ Հայաստանը ավելի թույլ դիրքում է այդ բանակցություններում։ Իրանում նախագահական ընտրություններում մասնակցում էին 4 թեկնածու, 4-ը հասան միջևերջ, 3 պահպանողական եւ 1 ռեֆորմիստ, եւ մենք տեսանք, որ ընտրվեց այդ 1 միակ ռեֆորմիստը թեկնածուն։ Ինչի մասին է սա խոսում, եթե մենք փորձենք մի փոքր խորանալ իրանական քաղաքականության, ներքին քաղաքականության եւ ընդհանրապես հասարակական դրամատրությունների մեջ։ Ներքին քաղաքացիությունում ռեֆորմիստները ներկայացել են, որ տնտեսական բարիլավման գեբեր են երկիրում, եւ նաեւ կփորձեն արևմուտքի հետ բանակցել եւ պատժամիջոցները թեթեվացնել կամ ընդհանրապես հանել Իրանի վերայից, եւ ներքին քաղաքացիությունում Իրան խոսք էին տվել, որ մի քիչ քաղաքացիական ժողովրդի ազատությունը ընդլայնացնեն։ Արտաքին քաղաքացիությունում ռեֆորմիստները եւ իրենց ներկայացիչ Վարուն Փեզեշկյանը կոմակից է արևմուտքի հետ բարի խոսելու եւ ընդլայնացնելու Իրանի հարաբերությունները եւ բազմավեկտոր հարաբերություններ միջազգային համակենտրոն Իրանը ունենա, որ կարողանա պաշտպանի մաքսիմում Իրանի շահերը եւ անվտանգությունները։ Այդ տեսակետը Իրանի ժողովուրդը ավելի հավանեց եւ զայն տվեց այդ տեսակետին։ Կարծիք կա, շարունակեմ ձեր միտքը, որ Փեզեշկյանը հիմնականում ընտրվել է այն պատճառով, որ ամենաբարձր իշխանական մակարդակի վրա, հոգևոր առաջնորդի մակարդակի վրա կա որոշում բարելավել հարաբերությունները արևմուտքի հետ եւ վերադառնալ միջուկային գործարքին։ Դա իրոք այդպես է։ Վերջին տարիները, եթե տեսնենք, մենք Բարոն Ռոհանի ժամանակ է Իրանը սկսեց շատ լայն մակարդակով, շատ բարձ մակարդակով արևմուտքի հետ բանակցություններ տարբեր երկիների արևմուտքի եւ Միացած Նահանգների արտաքին գործերի նախարարների մակարդակով բանակցությունները վարում էին։ Իրանը այն ժամանակից փորձեր արել, որ արևմուտքին հետ հարաբերությունները բարի լավել, եւ դրա արդյունքով հասավ այդ գետին, որ միջուկային ծրագիրի շուրջ համազայնագիր պայմանագիր կենքեց Իրանը, եւ դրանից հետո Սավոտ Թրամպի վարչակազմի ժամանակ Միացած Նահանգները դուրս եկավ, եւ նորից այդ անվստահությունի մթնոլորտը Իրան եւ արևմուտքի մեջ ավելի խորացավ, որովհետեւ Իրանը բոլոր պայտավորությունները այդ պայմանագրի շուրջ կատարեց, բայց արևմուտքը հրաժարվեց Իրանի դեմ պատժամիջոցները, որ պայտավորվել էր այդ պայմանագրի շուրջ հանել, եւ դրանից հետո խորացել էր այդ անվստահությունի մթնոլորտը։ Բայդենի ժամանակ նորից Բարոն Ռայսիե քայլ արեց, փորձ արեց բանակցություններ գնաց, որ նորից վերակայնեն, բայց դե խոչընդոտներ կա, Իսրայելի գործունե շատ լոբիստ է, շատ ուժեղ է աշխատում Միացած Նահանգներում եւ Եվրոպայում, եւ դրան խոչընդոտեցին, որ ինչ որ արդյունքի ազնի, նորից
Իրանը նոր քարավարությունի ժամանակ փորձ կկատարի, որ արևմուտքի հետ երկխոսություն սկսի։ Բայց մենք պետք է տեսնենք նաև միասած նահանգների ընտրությունի արդյունքում ով է ընտրվելու, եթե Թրամփը նորից ընտրվի, էլի բանակցությունները բարդ կլինեն և բարձի ինչ վիճակին գաս։ Այսինքն Իրանում այն սպասումները, որոնք օրինակ ունի Պուտինը եւ Ալիևը, որ Թրամփը կընտրվի, չեն կիսում։ Չէ, Թրամփը Թրամփի ժամանակ մենք Իրանի հետ տեսանք, որ Իրանը միասած նահանգները դուրս եկավ համաձայնագիրից եւ նաեւ մահափորձ սպանեց Թրամփի վարչակազմը Իրանի գեներալ Ղասեմ Սուլեյմանի ժամանակ, երբ այն ժամանակ շատ Իրան եւ Թրամփի վարչակազմը շատ վատ հարաբերությունների մեջ են եւ նորից եթե ընդերվի հակաիրանական կուրսը միասած նահանգներում շատ կզարգանա։ Երեք Իրանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ մոտակա 2-3 շաբաթվա ընթացքում կվերսկսի իր աշխատանքը Իրանում Ադրբեջանի դեսպանությունը։ Ըստ ձեզ սա ինչ-որ կապ ունի նախագահական ընտրությունների արդյունքների հետ։ Բանակցությունները քանի ամիս գնում են, որ շուտով բազվի, եթե այդ ողբերգությունը բարոն ռեիսի հետ չէր կատարվել, էլի դեսպանատունը կբազեր, որովհետև երբ հանդիպումը ունեցել բարոն ռեիսի եւ Ալիևի հետ, պայմանավորվածություն ձեռք են բերել, որ դեսպանատունը շուտով բազեն, այսինքն կապ չունի այդ ընտրությունի հետ եւ նոր ընտրված նախագահի հետ։ Ընտրված նախագահի ազգությունը ադրբեջանցի լինելը սա շատ է արտացվում, ես չեմ կարող այս մասին չխոսել, իրականում քաղաքական հանգամանք է։ Տեսեք, Իրանի նորանշանակ նոր ընտրված նախագահը պետք է ուղենք, որ ադրբեջանցի չի, ադրբեջանի երկրից չի, Իրանի, իրանցի է, ազարիախոս բնակցություն ներկայացիչ է, որը դա շատ մեծ տարբերություն կա դրա մեջ, եւ նաեւ ինքը դարիներ եղել է, ինչ որ եթե ազարիները Իրանում շատ պաշտպանել է, ինքը դարիներ եղել է Թաբրիզի քաղաքի դեպուտատ ազգային ժողովում եւ իր պայտավորությունների մեջ է եղել, որ թուրքախոս ժողովուրդ է Իրանում, ինքը շահերը պաշտպանի, բայց հիմա իրավիճակը փոխվում է, ինքը Իրանի նախագահ է եւ առաջին հերթին պետք է պաշտպանի Իրանի շահերը եւ Իրանի անվտանգությունը եւ պետք է կատարի Իրանի սահմանադրությունը եւ երթվելու է դրա համար, և չեմ կարծում, որ ինքը առաջին հերթին Իրանի շահեր եւ անվտանգությունը զիջի ինչ որ էթնիկ բնակցությունների շահերի համար։ Հայտնի է, որ Հայաստանի տարածքում Սյունիքի մարզում վերջապես ակտիվացել են աշխատանքները, հյուսիս հարավ ճանապարհատրանսպորտային միջանցքի կառուցման աշխատանքները, որքանով ես գիտեմ, Իրանական կողմը եւս մասնակցում է, իրանական ընկերությունները մասնակցում են այդ աշխատանքներին։ Իրանի համար կանգնած է հարցը այսպես, ընտրություն Ադրբեջանի տարածքով հյուսիս հարավ, թե Հայաստանի տարածքով հյուսիս հարավ, թե այդ երկու պրոյեկտները իրար կարող են փոխ լրացնել Իրանի տեսանկյունից։ Իրանի տեսանկյունից երկու ճանապարհը Իրանի համար ընտրություն են, բայց ամեն դեպքում Իրանը նախընտրում է Հայաստանի ճանապարհը, որովհետև ինչքան Հայաստանի ճանապարհը շուտ կարողանա կառուցվի, Իրանը հնանավորություն կունենա ավելի, որովհետև Ադրբեջանի ճանապարհը չի ուզում Իրանը կապված լինի այդ ճանապարհին, որովհետև Ադրբեջանը լայն համագործակցություն ունի Իրանի ողեմին թեշնամի հետ, Իսրայել եւ Իրանի ամենամեծ տարածաշրջանում Մերսաքսի հետ,
հետ Թուրքիային եւ կարծում է Իրանը պետք է նվազագույն կախվածություն ունենա իր այդ երկիրներից, որ կարողանա անկախ քաղաքությունները պահպանի, իր անկախ քաղաքությունը եւ շահերը, եւ նախընտրի է իրարի համար միանշանակ Հայաստանի ճանապարհը, բայց մենք տեսնում ենք այն Ադրբեջանի ճանապարհը ավելի շուտ է կառուցված, ավելի բարի լավ է, եթե Հայաստանը կարողանա այդ ճանապարհը շուտ ավարտի, միանշանակ Իրանի առաջին ընտրությունը կլինի Հայաստանի ճանապարհ, որովհետև դա Հնդկաստանն էլ կողմ է Հայաստանի ճանապարհով, այսինքն Իրանի այդ պրոյեկտի մեջ գործընկերներ էլ նախընտրում են Հայաստանի ճանապարհը։ Եվ վերջի հարցը, պարոն Հոսեյնի, կարծում եմ տրամաբանական հարցը, հայկական հյուսիս հարավը, որ անցնելու է Հայաստանի տարածքով, դա ճանապարհ չէ դեպի Ռուսաստան, դա ճանապարհը մեծ հաշվով դեպի Եվրոպա, Վրաստանի տարածքով։ Եթե Իրանը շահագրգռված այդ ճանապարհում, արդյոք դա չի նշանակում, որ Իրանը մեծ հաշվով պատրաստակամ է բարելավել հարաբերությունները արևմուտքի հետ, Եվրոպայի հետ։ Եթե ոչ, ապա ինչին է պետք Իրանին այդ ճանապարհը։ Տարիներ Իրանը, ինչպես նշեցի, փորձ է անում արևմուտքի հետ հարաբերությունները ընդլայնացնի, բարելավի, և Իրանը գիտակցում է միայն մի վեկտորիով արտաքին քաղաքությունը Իրանին վնասել, բայց միշտ այլ, ես նշեցի, Իսրայելի գործուն է, լոբիստի գործուն է, այդ խոչընդոտները Իրան եւ արևմուտքի հարաբերությունների միջև, եւ շատ խոչընդոտներ կան, բայց Իրանը իհարկե ուշ թե շուտ կուզենա վերջապես բարելավի իր Ֆրանսիա բան արևմուտքի հետ հարաբերությունները։ Ֆրանսիայը նախադեպ է, մենք տարածաշրջանում տեսնում ենք, որ Անդերկովկազում տեսնում ենք, որ այդ երկխոսությունը Իրան եւ Ֆրանսիա ունեն, Իրանի Ֆրանսիայի դեսպանը այցելում է Իրանի դեսպանի հետ բանակցում է, եւ դրանից հետո Ֆրանսիայի դեսպանը հայտարարում է, որ ինչքան էլ անդարաձայնություններ լինեն Իրան եւ Ֆրանսիայի միջեւ, բայց Անդերկովկազում եւ Հայաստանի հարցով Իրան եւ Ֆրանսիայի դիրքորոշումները նույնն են, այսինքն երկխոսությունների հնանավորությունները կա, եւ ավելի շուտ կարող է սկսի հենց Անդերկովկազում։ Եթե փորձենք շարունակել եւ ավարտել այս միտքը, Իրանը ունի սկզբունքային խնդիրներ, հակասություններ Ֆրանսիայի հետ, որպեսզի կառուցի այդ հարաբերությունները Հայաստանի տարածքում, այդ թվում նաեւ կառուցելով ընդհանուր անվտանգային համակարգ, որը Հայաստանի համար այսօր ամենաթիվ մեկ խնդիրն է. Ֆրանսիա, Հայաստան, Իրան, սկզբունքային խնդիր կա այստեղ Իրանի համար։ Այս սկզբունքային խնդիրը հատկապես Ֆրանսիայի հետ չունի, բայց Ֆրանսիայը ՆԱՏՕ-ի անդամ է, Ֆրանսիայը Եվրոմիությունի անդամ է, եւ եթե ընդհանուր քաղաքությունը Ֆրանսիայի վերածվի Եվրոմիություն եւ Արևմուտքի քաղաքությունը դարաստաշրջանում, Իրանը այլ հարցով մի քիչ մտահոգություններ ունի եւ բազմիցս հայտարարել է, որ այլ արտադարաստաշրջանի երկիրները վնասում են դարաստաշրջանի անվտանգությունը, Իրանը ինչի համար դա հայտարարում է, որովհետև արևմուտքի, մենք բոլորս գիտենք արևմուտքի առաջին մեկ նպատակը դարաստաշրջանի Ռուսաստանից դուրս հանել է, հերացնել է, եւ Իրանը մտահոգություն ունի արևմուտքի նպատակ ունենա Ռուսաստանից հետո Իրանի դեմ գործողություններ կատարի, եւ Իրանը դիրքերը թույլացնի դարաստաշրջանում, որը որոշ Փաշտոնյանները այնտեղ հայտարարել են դա, եւ դրանից հետո Թուրքիայի դերը բարձրացնի դարաստաշրջանում, Իրանի մտահոգությունները դա է։ Դե հենց այդ մտահոգությունները, հենց ցրելու թիվ 1 պատճառը եւ խնդիրը եւ ճանապարհը հենց դա է։ Ֆրանսիայի հետ ունենալ Հայաստանի տարածքում հարաբերություններ, եւ թույլ չտալ, որպեսզի
Իրանը այստեղ, ինչ Հայաստանն էլ չէ շահագրգռված այդ ամենը։ Դե պետք է բանակցություններ գնա, պետք է երկխոսություններ գնա հենց Անդերկովկազում, եթե արևմուտքը ընդունի, որ Իրանը էլ կարա համարմեք անվտանգությունի աշխավոր լինի տարածաշրջանում, ինչպես Ֆրանսիա հայտարարում։ Ֆրանսիայի հետ կարող է հայտարարում, դա խնդիրը լուծում է, այսինքն ոչ թե տարածաշրջանում Թուրքիայի դերը բարձրացնել անվտանգությունը, որը միանշանակ Հայաստանի շահի անվտանգությունը դեմ է գնում, այլ Իրանի դերը այդ տարածաշրջանի անվտանգությունում ընդունեն արևմուտքը։ Նա կարծես թե մի բանաձև է, որը և Իրանի շահերից է բխում, և Հայաստանի շահերից է բխում, և Ֆրանսիայի շահերից է բխում։ Եթե ընդունեն այդ բանաձևը, իհարկե Իրանը ուրիշ խնդիր չի տեսնում, բայց բոլոր խնդիրները նրանում են, որ Իրանը մտահոգված է Ռուսաստանից դուրս մեղելու հետո տարածաշրջանից իրեն մյուս հերթը հասնի Իրանի։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Խասենյան։ Նույնպես է, շնորհակալ եմ։ Մեր հյուրն էր Հայաստան-Իրան համագործակցության զարգացման կենտրոնի հիմնադիր տնօրեն Բույա Հոսեյնին։ Ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա եթերը, կհանդիպենք։